Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հարցումն է այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել մի կին, ով Միացյալ Նահանգներից արտագաղթել է Հայաստան։ Խոսքը ռեստորատոր Վարդայի մասին է։ Ուշադիր հետևեք մեր հարցման ընթացքին և կհասկանաք, թե ով է նա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հարցումը։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հյուրընկալել և պատրաստել մեզ համար։ Ամիսներ առաջ այստեղով անցնում ենք և նկատեցինք այս օրիգինալ վայրը Դիլիջանում։ Դե պատմեք, սա ինչ միտք էր, ում գաղափարն էր, մի փոքր ձեր մասին, մի փոքր այս կոնցեպտի մասին։ Բարև եք եկել, շատ ուրախ եմ, որ հյուրընկալում եք մեզ այսօր։ Սա լոշ և թավար ռեստորաններն են Դիլիջանում, այո, դեպի Վանաձոր տանող ճանապարհին։ Այո, առաջին շենքն է հենց Կալցևոյից դեպի Վանաձոր տանող ճանապարհի վրա։ Միտքը ինքը էլի կճուճից հետո ինքը երկրորդ և երրորդ նախագիծն է եղել, էլի նույն փուռն է, լոշում, այստեղ թխվում են համով լոշիկներ, պիցաներ, փռի մեջ, հա, փայտի կրակով, իսկ թավան ինքը ամբողջությամբ չուգունի թավաներ են, էլի փռից դուրս եկող։ Մենք այսօր ձեր համար մի քանի բան այդպիսի կպատրաստենք, կտեսնեք ինքներդ։ Վարդա, դուք բնիկ Դիլիջանից եք։ Ոչ, ես Երևանցի, կայարանցի եմ։ Դիլիջան, ես 6-րդ տարին է արդեն ինձ Դիլիջանում եմ բնակվում, Դիլիջանը իմ 3-րդ տունն է։ Երևանից տեղափոխվեցիք։ Առաջին տունս Երևանն է եղել, հետո գնացել եմ սովորելու Նահանգներում, համարյա 13 տարի ապրել եմ Չիկագոյում, հետո Չիկագոյից Դիլիջան։ Վտանգավոր էր Չիկագոյում։ Կայարանցի աղջիկը համար չէ, կարելի ասել, բայց հա, կան այնտեղ վտանգավոր թաղամասներ, բայց հիմնականում չեն կառնչվել, ես շատ սիրում եմ Չիկագոյը։ Ինչ եք անում Չիկագոյում։ Չիկագո, ես գնացի որպես exchange student սովորելու, հետո շարունակեցի այնտեղ, աշխատեցի։ Այս գործը ինչ որ ես անում եմ, ես իմ մասնակցությամբ հոգեբան սոցիոլոգ եմ, բայց կարելի ասել Նահանգներն այն տվել էս փեշակը, sense կարելի ասել։ Ահա։ Որովհետև հենց ուսանող տարիներից ես աշխատել եմ ռեստորաններում, 19 տարեկանից սկսած։ Եվ խոհանոցում եմ աշխատել, այո, եւ աման եմ լվացել եւ մատուցել եմ եւ կասայի վրա եմ աշխատել եւ սենդվիչներ եմ սարքել։ Մի խոսքով ուղնուցուցը գիտեմ ես գործի ու փոքրուց այսպես մինչեւ այսինքն ինքը արմով մենեջեր եք, հա։ Հա, ես չեմ ոչ մի անգամ այդ տենց չեմ ասում ես խոհարարեմ, բայց փաստը մնում է փաստ իմ խոհանոցները, երեք ռեստորանի էլ, թե կճուճ, թե լոշ, թե թավա։ Իրանք հեղինակային խոհանոցներ են, այսինքն ամբողջը իմ ստեղծագործություններն են։ Գնանք ներս, ներսում շատ հետաքրքիր է, ես կուզեի ներկայացնեիք, ինչ ունեք ներս։ Համեցեք, համեցեք։ Դե Վարդա, ներկայացրեք։ Այստեղ ներքևում լոշն է։ Լոշը ավելի շատ նախատեսված է բեքփեքերների համար, ուսանողների համար, ինքը իր մենյուն ավելի մատչելի է։ Եվ այստեղ շատ են հավաքվում տեղի ուսանողները, հա, միջազգային դպրոցի ուսանողները, հիչհայկերները գալիս մեր մոտով են անցնում, ինքը ավելի արագ ծնվելու տեղա։ Իսկ վրացիները գիտեն, այս ճանապարհով են, չէ՞, գնում դեպի Երևան հիմնականում։ Հա, վրացիներ այդքան շատ չեն գալիս, բայց Վրաստան գնալուց շատ են գալիս մեր մոտ, թե կճուճ, թե լոշ, թե թավա, ավո շատ են գալիս Վրաստան գնալուց, նաև այդ էլ մի հատ սենց միջանկյալ տեղա կանգնելու։ Ու տուրիստականներն էլ հիմա առաջ, եթե չէին կանգնում Դիլիջանում ուտելու համար, հիմա Վրաստանից գալուց կանգնում են Դիլիջանում ուտելու։ Այստեղ ուզում եմ նկարեք այս ապրիր հիմա կամ Երազիրը։ Որտեւ ինքը երևի ամենաբարի բանն էր, որ ես կասեի մարդկանց։ Պարզ է, ֆիքսել ենք այստեղ։ Մեծամասամբ ի դեպ անգլերեն է գրված մեսիջները, ինչու՞։ Որովհետև մեր մոտ, ուրեմն Դիլիջանը ինքը երևի ամենադայվերս է, ամենաբազմազան քաղաքն է։ Այս պահի դրությամբ Դիլիջանում 300-ից ավելի ուսանողներ եւ աշխատակիցներ կան 80 տարբեր երկրներից։ Միտեսակ միջազգային քաղաք է մեր քաղաքը դառնում գնալով, հա։ Ու նաեւ շատ են մեր մոտ տուրիստները, այնպես որ
ճիշտ է, մենք շատ ենք սիրում հայերեն ու կտեսնեք, բարբարն ենք մենք այստեղի շատ սիրում, մեր բարձերի վրա էլ կտեսնեք ինչ որ մենք մեր ձեռքով ենք էլի արել, հա, ի դեպ դրա մասին էլ պատմեմ, բայց ասենք միևնույն է, անգլերենին անպայման պետք է տեղ տրվի, որ հասկանալի լինի նաև մեր հյուրերին։ Ուրեմն Պավարոտի Գրդալի թարգմանեք, ինչ է նշանակում Պավարոտի Գրդալի։ Այն ներքևը գրել ենք թարգմանությունը, բանը բոլորանների եգիպտաց հորեն։ Այդպես շատ կուկուռուզի տերերը։ Այո, այո։ Այդպես շատ բարձր ունենք, ի դեպ այստեղ ամեն ինչ ինչը որ տեսնում եք, մենք ինքներս ենք սարքել։ Հեսա վերևն էլ կտեսնեք։ Պատճառը որն էր, որ ինքներդ սարքեցիք։ Ուղղակի գումար չունեինք, ներդրող կար, որ ուզում էր ներդնել մեր գործի մեջ, բայց սովորաբար մարդիկ ավելի շատ են գնահատում գումարը, քան արված աշխատանքը։ Խոսքով ես որոշեցի, որ ներդրող չվերցնեմ, այլ ուղղակի գնամ ռիսկի ու անեմ ամեն ինչ այնպես, ոնց որ ես ինքս եմ ուզում, դրա համար օգտագործեցինք միայն վերամշակված, ասենց ասեմ, ինչ գտել ենք, ինչից կարողացել ենք ինչ-որ բան սարքենք, սարքել ենք։ Նաև իմ կարծիքով է շատ ոգեշնչող կարող է լինել ավելի երիտասարդ ռեստորատորների համար, որ չափից ավելի շատ գումար են ծախսում ինտերիերի վրա, հա, ինչ-որ նորաձև բաներ ձեռք բերելու վրա, իրականում հենի մեջ ավելի շատ շունչ ու ոգի ու կյանք կա ու կարելի է ուղղակի նաև հոգալ մեր երկրագնդի մասին ու օգտագործել։ Այն հաղորդագրությունն հենց այդ արխիվ Դավիթը, կարծում եմ, հիմա կֆիքսի, հերիք հաշվես։ Հերիք հաշվես։ Նոր գումարից էին խոսում, դա ձեր մեսիջն է, հա։ Դրամը ձեզ համար կարևոր չէ։ Այսպես ասեմ, դրամը լավ բան է, դրամով շատ լավ գործեր կարելի անել, լավ բաներ կարելի անել, բայց դրամը ոչ մի անգամ կոնկրետ իմ դեպքում ինքը շարժիչ ուժ չի եղել, այսինքն միայն դրամի համար ոչ մի բան։ Միացյալ Նահանգներում հակառակն են դասերակում, ասում են, որ դրամը ամեն ինչը և դրամը ամենամեծ աստվածն է ամերիկացիների համար, կարծես թե ոչ բոլորի դեպ։ Դրա համար էլ Դիլիջանում ենք ապրում հիմա։ Դա է պատճառը։ Մածունի շշերը որտեղ է գտել։ Մածունի շշերը ուրեմն իրանք բանն է։ Այո, այո, հեսա բանը, մենք դրանով մատուցում ենք կամպոտ, գինի, թան, հա։ Իրանք ձեռք են բերվել հատը 30 դրամով Իջևանի Կաթի գործարանից, ունեին մի քանի 100 հատ հին մնացած։ Իրանց տեն ձեռք բերեցինք, ուղարկեցինք բան, այդ մեկ այլ ջրի շշալեցման այդ բան, կայան, որտեղ որ բան արեցին, ամբողջը մաքրեցին ու մեզ տվեցին մաքուր շշեր։ Իսկ այս վայրը նախատեսված է երեխաների համար։ Այստեղ երեխաների համար, իրանք պադոններից են, պալետներից են սարքած, ինչպես տեսնում եք, այս սեղաններն էլ պալետներից։ Այդպես բարձերը ինքներս ենք պատրաստել։ Շարունակենք, Վարդա։ Շարունակենք։ Այստեղ մենք ունենք փոքրիկ հատված, որտեղ որ վաճառում ենք ձեռքի աշխատանքներ, որ պատրաստված են տարբեր, ասենք, թե տեղի կանանց կողմից, թե մեր համայնքային կենտրոնի կողմից, այսինքն ապրանքներ, որոնց եկամուտը գիտենք ուր է գնում ու ինչ-որ լավ բանի է օգնում, փոքրիկ այսպես հուշանվերների տեղ ունենք։ Հա, այս հին օրորոցն է, սրա մեջ ծաղիկներ ենք անելու, դեռ չենք արել, բայց այդ նախագիծ, ասենց քիչ-քիչ ավելացնում ենք նաև տանում։ Ուր եք տանում մեզ։ Մեզ ձեզ տանում եմ, տեսնեք մեր զուգարանը, կներեք, բայց մեր զուգարանը, հա, պետք է տեսնեք։ Բայց կարի մեքենան էլ է հետաքրքիր։ Հա, կարի մեքենան այդ որպես բան օգտագործեցինք, հա, պատմանդան, ահա, լվացարանի համար, բայց ամենահետաքրքիրը այն է, որ կաֆելի փոխարեն ինչ ենք արել, եկեք էլի։ Այսքան խմել եք, հա՞։ Իրականում բանը, մեզ այս պիբիլ են ասում, լեննականից են պիբիլները ուղարկել մեր լավ ընկերները, ու այսպես մեր Դիլիջանի այդ բանի գործարանը, մի խոսքով որտեղից կարողացել ենք հավաքել ենք, սենց այս մի զուգարանն է, այն էլ երկրորդն է, տղաներին սրտիկով ենք տվել զուգարանը։ Ահա։ Շատ հետաքրքիր է։ Գնանք առաջ։ Գնանք առաջ։ Որտեղ է ձեր խոհանոցը։ Խոհանոցը դուրս ենք գալու, մտնենք այն կողմ։ Բայց ես կուզենայի ձեզ վերևնել ցույց տայի, նոր գնայինք խոհանոց, եթե կարելի է։
Եվ այդ դռնակները հատուկ նրա համար են, որ խոհանոցից փոխանցեն, հա? Այո, այստեղ բանը, սա սննդի բառն է, այստեղից սնունդն է դուրս գալիս, այն կողմից, հա, որտեղ որ մեր փուռն է, որտեղ որ քիչ անց պատրաստելու ենք, ուտելիքը դուրս է գալիս այս կողմ ու երեխեքը տանում են վերև կամ ներքև, նայած որտեղից. Հա, ես էլ այսպիսի լուծում ենք գտել։ Արկղեր, հա։ Արկղեր, հա, իրանք ուղղակի մրգի արկղեր են, որոնք մենք ներկել ենք։ Էլի հատը կարծեմ 60 դրամով ենք ձեռք բերել, թե ինչ, հա։ Դե մաչելի է բավական։ Հա, ես լուրջ եմ ասում, մենք իսկապես ստիպված ենք եղել, որ ամեն մի կոպեկը խնայենք, որովհետև ոչ սեզոնին ենք պատրաստել։ Միացյալ Նահանգներում լավ գումար չեք վաստակել։ Կամ վարկ կարող եք այնտեղ վերցնել շատ ցածր տոկոսով։ Սուրեն ջան, չէ, այստեղ բանա, ես ինքս տենց հարուստ մարդ չեմ, ուղղակի սիրում եմ լավ գործեր անել։ Ու արեցինք, ես էլ դրանցից մեկն եմ, լավ գործերից մեկն եմ։ Լավ, բարձրանանք վերև։ Բարձրանանք վերև, համեցեք։ Այս մեր նոր տարվա տոնածառն է, որ հա, չենք ուզում հանենք, այնքան են բոլորը սիրում, հա, կարող եք ֆիքսել։ Մենք բարձրացանք երկրորդ հարկ։ Սա թավանա։ Այստեղ էլ կարող եք տեսնել, որ ինչ կա ամբողջը հնություն է ու նվերներ են մեծ մասամբ։ Ահա։ Մեր համայնքը շատ բարի է մեր նկատմամբ, մենք էլ ինչքան կարողանում ենք համայնքին ամեն ձևով ակտիվ մասնակցում ենք։ Լարված չէ ձեր դաշնամուրը։ Չէ, ոչ թե լարված չի, ինքը չի աշխատում։ Մարքահովիտ գյուղից է նվեր, ուղակի ունեին, մենք ուզում ենք իրան մեջ ծաղիկներ տնկեինք, այսպես որ էլի կանենք։ Այ այսպես մեր մոտ ցենս բան անընդհատ փոփոխություններ, տարբեր նախագծեր, այդպես օգտագործում ենք հին բաներ։ Այս մեր Բենոյենց Պապիի բաննա, սերվանդնա, որ էլի նվերա։ Այս սենց հին սեղաններ էին, որ պատվալներից հանել ենք ու վերանորոգել ենք, ինչ-որ բաներ ենք սարքել, անձամբ ես ինքս փայտի գործով եմ, ամբողջությամբ ես եմ զբաղվել այդ շիլիֆով կան, ներկելը, բան, վիդյոներ էլ ունենք, մենք ուզում ենք շատ պատմել այդ ամեն ինչի մասին։ Իսկ անվանումը ով ու՞մ մտահղացումներ թավա, որտեղից ծնվեց։ Իմ էլի թավայի գաղափարը հենց կճուճի ժամանակ կար, որ փուռ էր ինքը, ես երկու տարբերակ ունեի փռի մեջ եփելու ճաշեր, կամ ինքը պետք է լիներ կավի կճուճներով, կամ պետք է լիներ ճուղունով, հա, ինչ-որ, ու կավի բանը հաղթեց, կճուճը հաղթեց առաջին նախագծի համար, իսկ սա արդեն գիտեի, եթե լինելու է բանը թավան, ինքը լինելու է թավա։ Մտածում եմ երկու անվան մասին, ճուգուն թե թավա, ճուգուն թե թավա, թավան հաղթեց։ Հասկացա։ Գնանք առաջ, կա այնտեղ ինչ որ բան։ Գնանք առաջ, ես մեր բառնա։ Ցույց չեք տալիս։ Այս մեր բառնա, որ էլի հավաքել ենք հին դռներից, այո, իրանք բոլորը էլի նվերներ են, պատվալից, հա, սերվանտները նույնպես նվերներ են, այնտեղ կտեսնեք նաև շատ հին բաժակներ, այո, հայլիները, մի խոսքով այդպես ցանկացած հին բանի սիրուն իրերին մենք վերցրել ու իրանց նոր կյանք ենք տվել։ Ջահերն էլ ամենահասարակ են հին ջահերն են, որ երևի բոլորի տանը կա, խրուստալի ջահեր են, ուղղակի վերցրել ենք իրանց, բան ենք արել, սև փչել ենք։ Գտա։ Հարթուկ։ Բայց բավականին թանկարժեք իր է, ասեմ ձեզ։ Սա նույնպես նվեր է եղել։ Շատ ծանր է եւ շատ հին։ Հիմա մեր մոտ որ հյուր են գալիս, մարդիկ էլ ասում են, «Վայ, ես սրանից ունեմ տատի տանը կամ մեր պատվալում կա», ասում են, «Կուզեք բերենք ձեզ», ասում են, «Մեծ հաճիկով բերեք, կօգտագործենք»։ Մեզ նվերն է շատ։ Ի՞նչ տիկնիկ է ամրասած ձեր վրա։ Ես սիրում եմ սենց տարբեր, հա, երևի նկատեցիք, աքսեսուարներ։ Կոնկրետ այս տիկնիկը բանը, ինքը էլի հայկական ձեռքի աշխատանք, հա։ Երևանից եմ ձեռք բերել, այ չեմ հիշի աղջկա անունը, որ պատրաստում է, բայց այս տիկնիկը, երբ ինքը քաղաքնոցներ էլ ուներ, բան, այն ժամանակ գնացել է կառավարության շենք վարչապետի հետ էլ հանդիպել, ակնոցներն էլ կառավարության շենքում ա գործել։ Հարցեր ճառած, ճացան վարչապետի մոտ։
Չէ, չէ, մեր վարչապետն էլ շատ հումորով մարդ է։ Իսկ մասուրը ձեր ձեռքի վրա ինչ է նշանակում։ Մասուրը դիլիջանն է, դիլիջանի հետքն ասենց ասացի վրա կարելի ասել։ Ես այնտեղ կոմպոտներ տեսա։ Համեցեք, մեր պատրաստած կոմպոտներն են, կարող եք։ Հենց այստեղ է պատրաստում, մոտենանք այնտեղ նկարենք։ Համեցեք, համեցեք։ Կբացեք դեղցինը։ Իհարկե կբացեմ։ Հա, անպայման։ Դեղցել, սերկեֆիլել, այն մեր կոմպոտները։ Դեղցել, սերկեֆիլել ու իմ սիրածը, չգիտեմ այստեղ կա թե չէ, բան, թթու շլորից, մամուխ շլոր, այսպես տեղական բանա ինքը։ Այստեղ էլ մեր թախտաներն են, մեր ժամացույցների պատն է, իրանք գնալով ավելանում են, ոնց որ հայլիները այն կողմի վրա են, ժամացույցները այս կողմի վրա, ու մարդիկ, որ գալիս են, ասենք, ասում են, ինչ նվեր բերենք ձեզ, ասում ենք, հին ժամացույց կամ հին հայելի, իրանց ոնց ոնց որ հավաքում ենք, տեսնենք ինչքան կհավատքենք։ Գորգեր կարող են բերել հին։ Գորգեր էլ, հա, նվերների միշտ ուրախ ենք։ Այդտեղ հետարքիր բարձ տեսա, շունգել մեր հնգերն է։ Այդ էլի տեղի բարբարով է, այստեղ բարձերը շատ լավ զբաղմունք են մարդկանց համար ու շատ են նկարվում բարձերի հետ, ամեն մեկը ինձ ինչ-որ մի մեսիջ ունի, այս է, չիլի ջանը։ Վարդա, իսկ ինչ միջոցառումներ են տեղի ունենում այստեղ, օրինակ հարսանիք։ Եղել այստեղ։ Հարսանիք չի եղել, նշանադրության նման ինչ-որ բան է եղել, բան ենք, բայց կարող ենք անել, ինչի չէ, փոքր հարսանիք էլ կարող ենք անել, կարող ենք բաներ, բանկետներ ենք շատ ունենում այստեղ, տարբեր հյուրեր ենք ընդունում մեծ քանակությամբ, միջազգային դպրոցներ, երբ որ իրանց բոլոր այդ բաներ, ուսուցչական կազմեր, թեգեկավար կազմեր, որ եկել էր տարբեր երկրներից, էլի այստեղ ազգագրական պարերով բան հետաքրքիր միջոցառում կազմակերպեց։ Ինչ եք պատրաստում լոբիով։ Այս լոբինա ուղարկում ենք ներքև, որ հետո ես ձեր համար բան եմ պատրաստելու, խոզով, դիլիջանի խոզով, լոբիով, կճուճի մեջ, շատ լուրջ բան ենք պատրաստելու միասին, այդ նախապատրաստական աշխատանքներն են կատարում դրա։ Լավ, իսկ որտեղից եք գնումներ կատարում։ Ուրեմն ամենասկզբից էլ իմ միտքը եղել է, որ մենք օգտագործենք բացառապես տեղական մթերքներ եւ օգուտնանք գյուղացուն, հա, այստեղ։ Ու մեր կճուճի մենյուն էլ, որ նայեք, այնտեղ հիմնական ամբողջը գրած է, որը որտեղից ենք ձեռք բերում, ուղղակի բան նրանում է, հիմա մենք աճել ենք, մեծացել ենք ու այդ ձևի խնդիր ունի տարածաշրջանում խոշոր սպառողը, որ չկա պահանջարկը բավարարող, հա, ոնց որ մենք սենց… Հասկանալի, նոր զովք չկա դիլիջանում դեռ, սուպերմարկետ։ Այո, այո, այ նման ինչ-որ մեծ կազմակերպության համար շատ լավ նախագիծ կարող է լինել, որ այստեղ բավականին շատ են սպասարկողները, հա, դե հյուրանոցները, թե ռեստորաններն են գնալով շատանում, իսկ մենք այստեղ չունենք, բոլորս նույն բանով տարապում ենք։ Մենք կհուշենք մեր գործընկերոջը Արամին, որպեսի դիլիջանում բացի նոր զով։ Այո, նման ինչ-որ մի բան լավ կլինի։ Լավ, գնումներ պիտի կատարենք, կարծում եմ։ Այո։ Դուք ինքներդ կատարում եք գնումներ։ Թե մասնագետներ կան, ովքեր զբաղվում են գնումներով։ Այնպես է ստացվել, այդ եմ ասում, 2 տարի առաջ, երբ որ կճուճը մենք բացեցինք, այդ ժամանակ ես ինքս էլ իմ ձեռքով գնում էի, ամբողջը գնում էի, իսկ հիմա քանի որ 3 ռեստորան է ստացվում, հա, հիմա ոնց որ նույն բանը անում է մասնագետը, որ էլի տարածաշրջանից հավաքում է այն ինչը, որ մետ պետք է ու առավոտյան գալիս է բերում։ Պարզ է, եթե մենք Երևանում լինենք, պիտի գնումներ կատարենք նոր զովքից, այստեղ դուք ուղորդեք, թե որտեղից մենք գնումներ պիտի կատարենք։ Գնանք Շուկա տատիի մոտ։ Շատ հետարք է, գնանք Շուկա տատիի մոտ։ Համեցեք։ Գնացինք։ Գնացինք։ Գնացիր էլի տենց, թողեցիր, գնացիր, չգիտեմ, ասում եմ լարված եմ, շատ լավ եմ, հա, չզգացվում լարված, զգացվում որ Չիկագոյում լավ այսպես ճանապարհ եք անցել, բայց չի զգացվում լարվածությունը, որովհետև ես լարված եմ, հա, կարող խմեք քաշած մի բան, կարանք խմենք, ոչ մի խնդիր, բայց հա, որ անցնի լարվածությունը, չէ, դժվար օգնի հիմա։ Վարդա, ես առաջարկեցի գնանք Երևան նոր զով, բայց փաստորեն դուք զբաղված եք եւ ժամանակ չունեք,
չեն կարող գնալ Նորձով, գնանք շուկա։ Գնանք շուկա, տատիի մոտ, համեցեք։ Հա, մեքենայով են գնում, բայց Դիլիջանում կարելի է նաև քայլել, չէ՞, ամեն ինչը շատ մոտ է։ Այո, կարելի է քայլել նաև։ Դուք մեքենա վարում եք։ Այո։ Միացյալ Նահանգներում առանց մեքենայի հնարավոր չէ։ 19 տարեկանից վարում եմ։ Դա պատճառ է, որ որպեսզի լավ մեքենա վարեք։ Լավ գնացինք։ Սա է ձեր մեքենան։ Այո։ Սև մեծ մեքենա։ Այո։ Միոպե սպասեք, ես ձեզ համար դուռը բաց եմ։ Համեցեք։ Ամերիկայում ապրող հայ աղջկա համար դա անսովոր բան է երևի, չէ՞։ Այո։ Բայց Դիլիջանում տղամարդիկ վստահ են։ Հա, Հայաստանում։ Հայաստանում դա կա ու շատ հաճելի է, որ դա կա։ Գնացինք։ Գնացինք։ Ահա, վարդը ինձ հետարքի է, Դիլիջանում դուք տուն ունեք, սեփական մեծ տուն, կալվածք։ Ոչ, ես համեստ ապրում սիրող մարդ եմ, ունենք համեստ փոքրիկ բնակարան։ Բնակարան նույնիսկ։ Այո։ Իսկ ինձ շատ բան պետք չէ։ Չիկագոյում ինչպես եք ապրում։ Չիկագոյում նույնպես, Չիկագոյից երբ որ աղջիկս ծնվեց, արդեն բան է, ուզում էինք տեղափոխվենք ծայրամաս, որ ավելի հարմար լիներ ընտանիքի համար, որտեղ Չիկագո քաղաք, աղմկոտ, ինչ ձևի մարդիկ ասես չկային, երեխաների համար ծայրամաս տեղափոխվեցինք Elk Grove Village, որը հենց լճի ափին էր, անտառի եզրին, մի հրաշք տեղ, որտեղ որ էլի մեծ բնակարան ունենք ապրել։ Ես չգիտեմ, երևի միգուցե սխալվում եմ, բայց ձեր արտաքինով, ձեր սանրվածքով երիտասարդ կանայք ընդունվում են Դիլիջանում այս մարզում։ Այո, ինչպես են ձեզ վերաբերում։ Դիլիջանում հիմա այն շատ սիրում են։ Առաջ Դիլիջան, երբ որ ես 2013-ին եկա, ես ինքս վարում եմ, մեքենա եմ վարում ու մի քիչ տղավարի էի վարում, հիմա ավելի հանգիստ եմ վարում, հենց առաջ մի քիչ շատ ավելի արագ էի վարում, ծխում էի, հա, ու մարդկանց համար բան էր, չգիտեին մարդիկ ինչպես ընդունեին ինձ, բայց հիմա կճուճից հետո, այն ամենից հետո, որ մարդիկ տեսնում են, որ արտաքինը ընդհանրապես կապ չունի մարդու արած գործերի հետ, իմ արած գործով ինձ հարգում են, այսպես ասեմ, ես զգում եմ այդ սերը, հարգանքը իմ համայնքի կողմից, որտեղ որ ես ապրում եմ։ Արդա հաղորդման այս հատվածում մենք միշտ այս հարցը հնչեցնում ենք, ինչը կարելի է փոխել Հայաստանում, որպեսզի մարդկանց կյանքը էլ ավելի բարեկեցիկ դառնա և ավելի հեշտանա կենցաղը մարդկանց։ Իմ կարծիքով, եթե ցանկացած մարդ իր հերթին անի ինչ-որ բան, այն ինչը, որ ինքը լավագույնն է կարողանում անի, ու չընկնի այդպիսի զոհի կարգավիճակի մեջ ու ինչ-որ անընդհատ օգնություն պահանջի, հա, երևի էդ էլ Ամերիկայի դաստիարակությունն է իմ մեջ գալիս, հա, այդ աշխատանքի էթիկան բան, լուրջ հոգեբանի պատասխանը։ Իմ կարծիքով շատ ավելի լավ կլինի, երբ որ մարդիկ ամեն մեկը իր հերթին անի, ամեն մեկը զբաղվենք մեր գործով և հանգիստ վերընգնենք տեղներս։ Այո, ու չընգնենք այդ զոհի վիճակի մեջ, հա։ Այստեղ մեր Դիլիջանի շուկան է եղել առաջ, ես էլ չեմ տեսել, ինձ պատմում են, որ այստեղ մեծ շուկա է եղել, բայց ցավոք սրտի այդ մեծ շուկայից հիմա մնացել է մենակ տատին։ Նկատեցի, որ հարթման ընթացքում երկրորդ թե երրորդ անգամ հնչեցնում եք մեր Դիլիջանի։ Հա, դուք դարձել եք դիլիջանցի փաստը։ Այո, այո, ես այդպեսի հատկություն ունեմ, որտեղ էլ որ ապրում եմ, ես ինքս փորձում եմ համ զգալ համայնքը, համ տալ համայնքին, այսինքն ինձ տեղի մարդ եմ համարում։ Հասկանալի, դրա համար, երբ որ ես Լոս Անջելեսում եմ, հայր այնտեղ ասում են հավնեցար մեր Լոս Անջելեսը։ Հա, հայտնի տատիկն է Դիլիջանը, հա, այստեղ։ Այո, մեր շուկայի տատին, հա, բարև տատի ջան։ Բարև, բարև, ես ուտում եմ, ես ուտում եմ, ես ուտում եմ։ Բարև ձեզ։ Լավ, լավ, տատի ջան, լավ, շատ լավ։ Տակ տակ մնա, բան արա, փակի տակ մնա, դու կարող ես։ Ինչ են գնելու։ Այստեղից կանաչներ կվերցնենք, ծիծակ կվերցնենք, ոչխարի պանիր կվերցնենք, մեկ էլ այս մեր հայաթի խաղողն է հիշացնում, մի քիչ դրանից կվերցնենք։ Լավ, եւ տեսնում եմ այնտեղ բազմազան համեմունքների, հա։ Այո, այո, այստեղ մեր բաներն են, Դիլիջանի խոտաբույսեր են, թեյեր են, Դիլիջանի արքայախնձով։
Արքայա խնձորը հլը չէ Դիլիջանի չի, բայց բանա։ Նաև քաշած օղիներ, գինիներ, տնական թթու, մթու, այսինքն այն ինչը որ կարելի է գտնել Լոր Զովքում։ Նույնը կարելի է գտնել նաև Դիլիջան։ Լավ, երևի գնումները կատարենք եւ երբ որ վճարելու պահը գա, կշարունակենք մեր նկարահանումը։ Տաթ ջան, սրանից հա, վերցնեմ։ Տելեֆոնը վերցրեցի։ Մեր հայաթի խաղողից դրեցի։ Տատ բանուն, ինչ թարմ կանաչի ունես։ Ես էլ ամեն ինչ ունեմ, բերել եմ ուղակի տղերքին, որ քեզ նկարեն։ Հա։ Տատի, ինչպես է կյանքը Դիլիջանում։ Ոչինչ, յուրա ինքն է մեր փարքաստում։ Հեղափոխությունից հետո բան փոխվեց ձեր կյանքում։ Դիջի փոխվել, նույն մարդն եմ, նույն կինն եմ, նույն գործանողն եմ ստեղ։ Ինձ որ։ Բայց կփոխվի, չէ՞։ Ե կարող է փոխվի, դե ո՞ ինչ։ Ձեր թորները որտեղ են։ Հա, գործ չկա, աշխատում չեն, ոչ մի տեղ։ Հա, ձեր տունը դուք եք պահում, մի խոսքով։ Հա։ Կոտեմ, համեմ։ Մի հատ կոտեմ, մի հատ համեմ, մի հատ պետրուշկայա։ Տատի ջան, այդ ի՞նչ տետր է, պարտքերի տետրն է։ Հա։ Պարտքով տալիս եք։ Բախի չենք տալի, նայած մարդ։ Նայած մարդ, հա, մարդ կա, որ չի վճարում, պարտաճանաչ չի։ Հա։ Ինչքան պիտի վճարենք, տատի ջան, ասա։ Մի հատ էլ ծիծակա տա։ 24, 1 2 20, 1 21, 21։ Ահա։ 2000 դրամը, ծիծակը 203։ 2300։ Ես կարող եմ վճարել։ Խնդրում եմ Սուրեն ջան։ Ինչու։ Ահա։ Որովհետև մարզում այդպես բաներ չի ընդունվի, դուք եք մեր հյուրը։ Հա։ Շնորհակալություն, տատի ջան, բայց մի բան ասեմ, էլի մի հատ մեջբերում անեմ։ Այդ որ ասում եք հեղափոխությունից հետո բան չի փոխվի, որովհետև մեզ ՀԴՄ կտրոն չեք տալիս, այլ որ մի հատ ՀԴՄ կտրոն տաք, մի բան կփոխվի։ Դե ՀԴՄ կտրոն, ոնակ բան ներքև է, էլի։ Ներքև է։ Մենք գնանք ներքևից վերցնենք։ Կարելի՞ է։ Կարելի է, հա։ Շնորհակալություն։ Դա կարևոր է, որ մի բան փոխվի։ Ճիշտ եմ տալի, Մարտուի ջան, էս 2400, էս 500, 600, էս մի հատ էլ էս տալիս, ահա։ Շնորհակալություն։ Գնում ենք ներքև, ՀԴՄ կտրոնը վերցնենք։ ՀԴՄ կտրոնը ներքևա գարակ կներ։ Շատ լավ։ Եվ այսպես մենք ձեր խոհանոցում ենք։ Իդեպ երկու խոհանոցուն եք փաստորեն։ Այո, ուրեմն ներքևում մեր փուռն է, որտեղ որ կատարվում է ամեն ինչը։ Եվ կճուճ եւ լոշ եւ թավա, ինչպես նստեցի, նշեցի, ամբողջը փռի մեջ է պատրաստվում, այս մեր փուռն է, որտեղի մալականներն են սարքել։ Կարելի բացել մի բաց տեսնել։ Իհարկե։ Իհարկե, թայտի կրակով, ահա։ 300-400 աստիճան երևի։ Ավելի շատ, հա։ Ու ամեն ինչ մեր մոտ փռից է դուրս գալիս։ Տղերքը օգնելու են ինձ այսօր, Նավոն մեր հայտնի փռնչինա, որ փռի մասնագետն է մեր, եւ Գառնիկը եղբայրս է փոքր, խոհանոցի պատասխանատուն։ Հարազատ եղբայր։ Այո, հարազատ եղբայրս է, որ տեղափոխվել է Դիլիջան։ Բրավո, բրավո։ Ու օգնում է։ Ինչ ենք այսօր պատրաստելու։ Ինչից սկսենք։ Այսօր բազմաթիվ բաներ ենք պատրաստելու, որովհետև փուռը ինքը շատ արագ ամեն ինչ պատրաստում է։ Մենք արդեն փռի մեջ ունենք մի քանի բան։ Ուզում եմ ցույց տամ ձեզ, հա։ Խնդրեմ։ Ուրեմն ունենք, որ Նավո ջան, որ քաշես այսքում, այստեղ հարիսա է եփվում, բայց սնկով հարիսա է եփվում։ Դիլիջանի սնկով հարիսա։ Ինքը process-ը առանձնապես բան չեր իրանից ներկայացնում ու երկար էր դրա համար նախորոք դրել ենք, այսինքն ինքը բանն է, այդ ձավարն է, ուսունքն է կճուճի մեջ փուրը դրած։ Ունենք այստեղ այս մի քիչ ենք։ Չէ, առանց մսի է, ինքը սնկով, այն սնկով հարիսա է։ Իմ մասին էիք հատուկ մտածել, թե բաղադրատոմսը այդպես է։ Ուրեմն բանը, այս մեր հարիսան, քանի որ մարդիկ շատ են հավանում, ու մենք միայն տնական հավով հարիսա ունենք, որոշեցինք ինչի՞ չէ Դիլիջանին հատուկ ունենանք նաև սնկով հարիսա, բայց կոնկրետ ուզում էի դա, որովհետև գիտեի, որ միշտ չեք ուտում։ Շնորհակալություն։ Ահա, այստեղ ունենք ուրեմն աղով ծածկված գարանտիակ, որ էլի նախապես երևի տենց ժամ ու կես առաջ, հա, մտելա փուր,
Հա, աղի մեջ ու հեսա համարյա ինքն էլ է պատրաստ, էս այն կողմ բրթենք, շուգունի թավայի մեջ։ Ես գիտեի, որ աղով ձուկ են պատրաստում, այդպես փակում են ձուկը եւ աղով պատրաստում։ Մենք փորձեր ենք անում, ուրեմն ես էլ գարան միսը գիտեի, բայց այստեղ խոզա, որ այս օրինակ չեմ տեսել ոչ մտեղ, բայց մտածում էին, եթե նրանք պատրաստվումա, ինչի մյուս մսերը չի կարա պատրաստվի, այստեղ էլ խոզի բուդ ունենք, մեր դիլիջանի խոզնա, որ էլի գարնիկը չի քնել գիշերը, բովյուշում դրելա, պրի մեջ ա մնացել ինքը, հա, այդ ձև ա պրոցեսը, մենք ոնց որ պրի մեջ այդ ձևով ենք եպվում, այդ մեծ կտոր մսերը իրանք գնում են փուր աղածածք։ Մի պահ հասկանամ, եթե ես ցանկանում եմ այս կերակրատեսակը ուտել, զանգահարում եմ ձեզ և գառնիկը ամբողջ գիշեր մնում է փռի կողքը, այդպես է։ Չէ, չէ, այդպես չի, մեր մոտ սա լինում է բան։ Հա, ավտոները գնում գալիս են, սա մեր մոտ մշտապես լինում է, ուղղակի որպես այս էֆեկտը լիներ նկարելու համար առավոտյան իրան հանեինք փռից, դրա համար, թե չէ մեր մոտ ամեն ինչը նախորոք, ասենք կճուճի մենյուն մանավանդ ինքը ամբողջությամբ դանդաղ եփող բաներ են ու ամբողջը արվում է նախորոք։ Պարզ է։ Ես զգում եմ, որ այստեղից քաղցած ենք հեռանալու։ Չէ, քաղցած չեք հեռանալու, հեսա կտեսնեք ինչքան տարբեր բաներ ենք պատրաստելու։ Ճակերտների մեջ էր քաղցած բառը։ Ուրեմն տղերք, ես բերում եք այստեղ, դնում ենք, որ իրան կոտրենք նախ եւ առաջ, ու հա, այստեղ էլ ունենք տարբեր բանջարեղեններ, որոնք էլի ես հեսա փուրն եմ ուղարկելու։ Սխտորը Դավիթ ֆիքսեք, թե ինչպես է կտրատված եւ ինչ գերեցիկ է։ Դիլիջանի սխտորը։ Ահա։ Այսա լոլիկն եմ ուղարկում փուր, սոխն եմ ուղարկում փուր, այն սխտորն եմ ուղարկում, սպասեք տղերք։ Ահա։ Փուրն ենք տալիս ամեն։ Այո, ամեն ինչը փուրն ենք տալիս։ Ահա։ Այս գնաց, եկեք սխտորն էլ։ Ինձ սա պետքա բանի համար, խոզի չիլի համար։ Ահա։ Բարդա, ինձ հետաքրքիր է, ձեր մենյույում ամենաշատ պատվիրվող եւ ամենասիրելի կերակրատեսակը ո՞րն է։ Այն հանեք ջարդեք արդեն, ես բան անեմ, պատասխանեմ հարցին։ Ուրեմն խոսեմ երևի կճուճի մենյուի մասին, որովհետեւ արդեն ունենք ինչ որ վիճակագրական տվյալ ունենք այս 2.5 տարի։ Հա, ջարդվեց։ Ահա։ Всё։ Ու այնտեղ բանը, գարան միսը, սալորի չրով ղարալի, ասում են դիլիջանում, բանը շատ արտակարգ սալորի, սալորա աճում, հա, ու ղարալի են ասում տեղի բնակիչները, սալորա չրով ու բանով, մեղրով, գարան միսը կճուճի մեջ պատրաստված, որ ես շատ կամու կացով էի մենյու ուզում մցրած լինեմ, որովհետև գիտեի, որ մենք հայերս այդքան էլ շատ չենք սիրում քաղցրի հետ միսը, ու ինքս էն շատ համեմունքներով էր բանով էր, ու ինքը դարձել է մեր ամենա սիրելի, ամենասիրված, ամենաշատ պատվիրված ճաշատեսակը։ Քանի կիլոգրամ աղ է օգտագործվել դեր։ 12։ 12։ Ահա։ Իսկ ի՞նչ է կանելու այս աղի հետ։ Ճակատագիրը դեռ որոշված չի։ Օգտագործվան չի տա։ Այդ հա, օգտագործել չի լինի, թափվելու է։ Ուհու։ Պարզ է։ Այստեղ դնենք, անենք այդ ամբողջը, որ նկարեք, թե այսպես հարմար է։ Չէ, այստեղ դնենք, որպեսզի նկարելուն ավելի հարմար լինի, եթե կարել է։ Վարդա, եւ ես ձեր մենյուն մի բան տեսա, որը պիտի խնդրեմ, եթե կարել է պատրաստեք, որովհետեւ այդպիսի բան ոչ լսել էի, ոչ գիտեի։ Բանանը փուրն եք տալիս։ Այո, անպայման հեսա բանան։ Դեսերտ եք։ Այո, մեր դեսերտն էլ է փռից դուրս գալիս։ Մենք ունենք եւ բանանը, որ փուրն ենք տալիս, եւ ունենք ֆրաունի, այսպես ասած, որ իրան էլի ճուգունի հավայի մեջ ենք պատրաստում, փռի մեջ, ինքը բրաունի չի էլի, ինքը ֆրաունի է, քանի որ փռի մեջ է։ Այդպես ունենք էլի տարբեր թխուկներ ունենք, որ հատուկ մշակել ենք այն ձև բաղադրատոմսը, որ կարողանանք, ասենք, բանի մեջ պատրաստել։ Իսկ հետաքրքիր է, որպեսզի այսքան աղ չսպառեք, ծովի ավազով էս նույնը անել հնարավոր չէ։ Չէ, աղը ինքը շատ լավ ջերմահաղորդիչ է, այսինքն այս տեխնիկան ինքը պատրաստելու նպատակ ունի, որովհետև աղը շատ արագ ինքը ջերմությունը հաղորդում է ու ամբողջ բանը հյութը
պահում է մեջ եմ։ Ես նույնիսկ ես հա ուզում եմ գժվեմ բանջարեղեններ էլ այսպես պատրաստեմ, մեծ ինչ-որ բանջարեղեններ, փորձեր անեմ, էլի։ Միայն չգժվեք, սկսեք համբուրգերներ եւ ֆաստֆուդ։ Բուրգերներ տարբեր ֆաստֆուդ պատրաստել։ Հա, մենք բուրգեր էլ ենք անում այստեղ թվի մեջ, էդ էլ է արվում։ Պաստեն Միացյալ Նահանգները իր վատ ազդեցությունը թողել է ձեր վրա։ Չէ, վատ չի, այս ամբողջը մշակույթ է, որ ես ուղղակի ոնց որ իմ խոհանոցներում պատմելուց լինեմ ավելի շատ իմ կյանքը իմ անցած եմ պատմում, այն ինչ որ տեսել եմ, այն ինչ որ սովորել եմ, այդ նույն տեխնիկան կիրառում եմ, ասենք տեղի մթերքներով, տեղի, ասենք, սովորություններով ու մեթոդով։ Իսկ եթե բնական մթերքից բուրգերը լինի, վնաս չի եւ կարելի է։ Իհարկե վնաս չի։ Բուրգերը ասածը այստեղ մեր մոտ տղերք էս Չէ, ես ինչ եմ ասում, որովհետև ֆիլմեր եմ դիտել, թե ինչ ճանապարհով են բուրգերներ պատրաստվում Միացյալ Նահանգներում, եւ այդ ֆիլմերից հետո երբևիցե չեմ մտել։ Դե հա։ Այդպես հա, բայց նույն բուրգերը կարելի է պատրաստել շատ լավ մսից, որը մենք անում ենք։ Ահա, այս է հետաքրքիր է։ Ոչինչ, ոչինչ։ Կռիվ չեն կանի։ Ահա։ Ահա։ Ես նույնիսկ չգիտեմ։ Մեկ տարի է միս չեմ կերել։ Ու ինչ լավ կլիներ, որ մենք մեկ ու կես երկու տարի առաջ հանդիպեինք։ Հա։ Հա, ինքը ախորժալ, ես էլ այդքան շատ մսի հետ ծեր չունեմ, խոզի միս համարյա չեմ ուտում, բայց Վարդա, ի՞նչ ենք անելու հիմա։ Հիմա տեսեք, այս խոզի միսը որ կա, որ արդեն ինքը շատ համով, համեված, պատրաստ է, մենք այս խոզի մսից պատրաստենք։ Այստեղ ավանդական բդի պատրաստման ձևով, հա, սխտոր է եւ այլն։ Այո, այդ ամեն ինչի համար գառնիկն է պատասխանատու, ինքը սենց լավ ձեռներով, բան ամեն ինչով, սենց մարինատա արել է, աղով ծածկել է ու դրել է փուրը։ Այսինքն ինքը արդեն համեղ է բավականին։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա էսրանով պատրաստելու ենք լոբախաշու, կարելի է ասել, կամ չիլի, որը որ կուզեք։ Լոբախաշուն տավուշին շատ հատուկ է, լոբախաշուն պատրաստել են փռի մեջ։ Մենք ձեզ վստահում ենք, որը կցանկանաք։ Եվ ասենք ես այդ լոբախաշուն վերցրել եմ ու իրան պատրաստում եմ խոզի մսով ու համեմունքներով, որտեղ էլ որ խոսում է իմ նահանգները, նահանգների մշակույթը, հա, որտեղ որ ունեն տեխասյան չիլին, որը էլի ինչ-որ փոփոխությունների ենթարկած դարձել է։ Նախորոք եփված լոբի։ Այո, նախորոք եփված լոբի է այստեղ։ Հիմա ինձ պետքա մոտավորապես այսենց, կարաս բսկտես, կարաս կտրտած ինձ տաս միսը։ Ինչո՞ւ բսկտեք կամ կտրտեք, մենք ընդմիջենք եւ կշարունակենք, լավ։ Այո, այո։ Ահա։ Դες պրոցեսը չարժեն է կարելի։ Ախր մեր ժամանակը այնքան քիչ է, որ ամեն ինչը նկարենք, հա, հասկանալի է ինչա լինում։ Դե այդ շուշուտ ուզում եք։ Այդի ստեղից վերցրեք, լցրա այստեղ։ Կարամ դուրս գամ գնամ այստեղից չտեսնեմ ինչ էր արվում, որ չեմ ուտելու։ Չոր չես ուտելու։ Հա, այսենց կարես բսկտես, լցնես մեջը։ Ահա։ Ուրեմն այստեղ տեսնում եք, բանջարեղեններն են տշտժում, նավոն այս կողմ են կողմը անում, են թիակնա, որ պատմել էի, հեսա էս էլ լոշիկը գցեմ, որ լոշիկի վրա ձեր համար բրուսկետա արագ սարքեմ։ Ամեն ինչ հասկանելի է, բայց որ կիտրոնն եք փուրը տվել, այ դա ինձ համար անհասկանալի է։ Այո, հեսա կտեսնեք խորոված լիմոնը Իրանից ինչա ներկայացնում։ Ինքը վերջն է, համիրա բանն է, արամատն է մի քիչ քաղցրանում է։ Համ էլ սենց պահում եք, սենց ջուրը մի անգամից։ Դա իմպրովիզացիա է, թե ինչ որ միտեղ դուք կերել եք։ Պինտերեսկով տեսել եմ, որ խորովել կարելի է լիմոնը, ինձ էլ էտենց բան էր պետք, ինչը կարելի է խորովել բռի մեջ, ասենք։ Բայց որը ինքնին ենքան բանա։ Ուսամ զմերուկ չեք խորովը փռիմի։ Միտք է, դեռ չէ։ Բայց միտք։ Դե չէ, եթե բանանը խորովում ենք։ Այո, միտք խորովում ենք, բանը խորոված միրգը ուրցի օշարակով մատուցում ենք, շատ համեմ է ինքը տարբեր համեմունքներով։ Ահա, ես ուզում եմ մեկ էլ պիցա մի հատ արագ գցեմ փուրը, որ տեսնեք ինչքան արագ է լինում ամբողջը։ Խնդրեմ։ Էս իմ, էս հեսա կիսատը։ Բսկտված միսն է։ Այո։ Ուրեմն մի հատ սոուսը, հա, այս մեր սարքած բարբիքյու սոուսն է։ Ահա։
այստեղ մեր խոհանոցը շատ բան է, ավենաշատը համովացնում են իր սոուսները երևի, շատ տարբեր տեսակի սոուսներ ունենք, որը ամբողջությամբ մենք ինքներս ենք պատրաստում, պատրաստի ոչ մի բան չի մտնում մեր խոհանոց, ոչ մի սոուս, հա, այս բարբիքյու սոուսն է, որի վրա գարջան լցրա, այս արագ-արագ անենք, հաշվենք պատվեր ենք տալիս սենց արագ-արագ. Բայց նարա մի մասը առանց միս անեք, այս ես վերջի մասը ես մի կտոր ուտեմ, կարելի է, շնորհակալություն. Պարզ է, հետո ինչ ենք անում? Հետո մեր պանիրն է, անում ենք. Հուսով եմ պանիր ուտում եք? Այո. Պանիր, այո, են կողմի վրա, առա. Ինձ բան, այդ, կծու ուտում եք, ինքը այպից հայակար է, իմպրովիզ լինում, որքան շատ կծու լինի, այդքան քիմքին հաճելի է ինձ համար, այնտեղ, բայց փուրից արդեն հանվում են սոխը, լոլիկը, արագ արագ է մեր մոտ ամեն ինչ է լինում, տեսեք, այս սոխից եմ դնելու իր վրա հենց, խորոված, այս հենց, սխտորը հրից դուրս եկավ, Եկավ դուրս արդեն սխտորը, հայն է, հալապինյու էլ տվեցին է, այո, ու անանասը, այո, փուրը տվեք անանասը, փուր է գնում, ես կատակում էի միջ այլոց տատիկի մոտ, որ ասեցի անանասը փուրը տանք, մենք չենք կատակումը տենց Սխտորիքներ էլ անենք մի քանի հատ, քանի որ ոնց հասկանում եմ սիրում եք սենց բան է։ Այո, և այսօր ժամադրություն չունենք։ Ահա, խորոված սխտորից տենց ուժեղ սխտորի հոտ չի գալիս, ինքը խորոված սխտորը լրիվ ուրիշ համային պրովիլ է, քան թարմ սխտորը։ Ուրեմն ունենք ժամադրություն։ Կարելի է ունենալ ժամադրություն նաև, այո։ Վերջ և դնում ենք փուրը, թե… Հա, հեսա։ Մի քիչ էլ ուզում եմ սենց, կծու անեմ իրա վրա, որ ուզում եք շատ կծու ծիծակի թոպինգել ենք ուզում անենք իրա վրա, այս ենց, այս մեր մալականների ծիծակնը, Մաքսիմի կնոջ սարկաց, իրանից մենք սենց կտրատում թոպինգ ենք սարկում էլի ծիծակնել այնքը սոուս համեմունքների նման ինչ-որ բան է դառնում մեր մոտ. 5 րոպեց մենք պիցան կպործենք ախար։ 2 րոպեից։ 2 րոպեց։ Այո։ Եվ համեմ, խորոված անանաս էլ կարելի էր վրեն դնել, բայց որ հլը խորոված չի ոչ ինչ, կավելացնենք վրան։ Ենք միչեն երբ շառունակենք։ Բա հես պրոցեսը, ինքը շատ արագ է լինում։ Հասկանալ է։ Պիցան Պիցան, հա, տուր պիցան, հյուրասիրեմ տղերքին, ահա, տապորս, ուրա տապորս, հեսա, ահա, այս չմսով մասնա, սուրենի համար, Եվ ձեզ համար կարծում եմ, թե դուք մսով մասնեք ուտել, այստեղ այն ամենը ինչ փուրն ենք տվե, արդեն, այո, հիմա փուրը, դուրս է կացա, ամբողջը, հիմա բացատրեմ, ինչ ենք անելու սրա հետ, տեսեք, սա ինքը շատ ճող ճաշատեսակա, կարող եք նաև տանը փորձել, այստեղ խորոված տեսնում եք, սոխնա, լոլիկնա, սխտորնա խորոված, պղպեղը խորոված, այդ ամբողջը բլենդ ենք անելու, լցնելու ենք սրա մեջ, ավելացնելու ենք դարչին մի փոքր, մի փոքր քիմիոն, Եվ իրան էլի փակելու ենք ու ուղարկելու ենք փուրը, ու ինքը մոտավորապես մի ժամ հետո նոր պատրաստա լինելու։ Կմեկնաբանեք այստեղ ինչ է տեղ ենք։ Այո, այս բանը էլի աղի մեջ եպված բանը, գարան թիակնա, թիակի կսենց ասեմ, փոքր, որի վրա մենք հեսա այդ նույն բլենդ առած, այս սենց բան աստացվում, որ բլենդ ենք անում, այդ նույն բլենդ առած կծու սարսանենք իրա վրա կսելու, ու էլի ուղարկելու ենք փուրը, այո, որ ինքը սենց սիրուն կարմրելու ավրան, այս հեսա կանենք, ես ձեզ ուզում եմ հյուրասիրեմ սրանից ու բանանն եմ ուզում։ Բանանը ուրեմն ինչ տեղի ունեցավ, շոկոլատ, հա։ Բանանը ճղեցի մեջից, հասած բանաններ, բանանը գիտեք, ինչքան հասած ենքան ավելի բան, համով,
Մեջտեղից ճղել եմ, շոկոլադ եմ մեջը դրել ու հիմա ուղարկում եմ փուրը։ Էս էլ մեր հարիսանա, տեսեք սնկով։ Այդ տշտժում ա ինքը հələ կճուճի մեջ։ Շնորհակալություն։ Ես գիտեմ, որ շատ ավելի կերակրատեսակներ կարող եք պատրաստել։ Եթե կպատրաստեք, կնկարենք սեղանի շուրջ, եթե ոչ այսքանով բավարարված ենք լիովին, կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո, սեղանի շուրջ, հեսա մնացածը կներկայացնեմ ձեզ։ Այս փորձեք։ Ասեն, Սուրեն ջան։ Մերսի շատ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ձեզ էլ տամ մսով։ Սա Սուրենի համար կծու։ Սակ որ համով է իսկականից։ Վարդա, շնորհակալություն, վերջապես ես ուղղակի զարմանում եմ, ինչի՞ մեզ այդքան պիցա հյուրասիրեցիք, որ այս ամենը չփորձենք։ Չէ, ուղղակի մտածեցի, որ Դիլիջան եք եկել, նկարահանում ենք, այո, մաքուրոտ, այստեղ որ գալիս են մարդիկ, շատ շուտ քաղցած են ազգում, մտածեցի ինչ որ բան արագ ուտենք։ Դե այս կողմից ներկայացրեք։ Ուրեմն այս գարանտիակն է, որ տեսակ պատրաստել էինք նախորոք աղի մեջ եփվեց, հետո սոուս իրա վրա կսեցինք, էլի բանջարեղեններով փուրը մցրեցինք։ Այս ուրեմն սնկով հարիսանա, տեսեք ինչ ընտիր հարիսայա լինում սնկից։ Բրավո։ Տանը կարող եք փորձել, պարտադիր չի, որ հարիսան լինի հավով։ Հասկանալի է։ Ահա, մենք հարիսան մատուցում ենք սենց տարբեր թոփինգներով, ավելի հետաքրքիր սարքելու համար կփորձեք տարբեր թոփինգներով։ Այս խորոված լոլիկով աղցաններ, որ փուրը մցրեցինք, վրան հետո բալզամիկ, պանիր, ըստ ստեղծագործական մտքի։ Այս են խոզի միսներ, որ տեսակ, որ էփվել էր։ Բլենդ արեցի։ Չէ, չէ, այս հենց խոզի միսն է, բարբիքյու սոուսով ու էլի խորոված բանջարեղեններով։ Այս մեր ամենատախտակն է, ինքը իսկապես ամենատախտակ է, այդ տախտակը։ Ամենամեծ սկուտերը։ Այո։ Ինքը մի մետրանոց տախտակ է, որի վրա տարբեր տեսակի բաներ են, հա, համակցություններ։ Այս մեր դիլիջանի ծառի սունկն է, էլի փռում պատրաստված, իրան սարքել ենք բանով, բլղուրով եւ չորալոլիկով ձեր համար, էլի խորոված լիմոն, բանջարեղեն։ Այս մեր փռի ցեզերն է, այս պահը այնտեղ չնկարեցինք, ինքը ամբողջությամբ է սենց հազարը, այո, հազարը փռը մցրեցինք, ինքը սնկով է, էլի դիլիջանյան սնկով, ու մնացածը ինքը ցեզերը գնում է։ Իսկ սա մեր են ճաշա տեսակն է, որ սարքում ենք, այո, բանջարեղենը։ Այո, խոզի միսը լոբով ու խորոված բանջարեղեններով, որ մցրեցինք փուրը, ինքը սենց այսենց հիասքանչ բանա դառնում, որ էլի խորոված լիմոնով ու տարբեր կծու բաներով հեսա փորձելու ենք։ Բրավո, եւ այդ թավայի մեջ սխտորը մոռացա։ Հա, դա էլ ձեր քնչանքով սխտորը։ Շնորհակալություն։ Ում կենացնենք խմում։ Լավ մարդկանց, լավ հյուրերի։ Մենք միշտ ուրախ ենք հյուրեր ընդունել, ահա որ շատ սիրում ենք հյուրեր ընդունել, այս ամեն ինչը հյուրերի համար է, մենք աշխատում ենք հյուրերի համար։ Հաճախ եկեք Դիլիջան, հաճախ եկեք մեզ հյուր, միշտ ուրախ ենք, միշտ սպասում ենք։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Եվ բարի ախորժակ բոլորիս, լավ։ Բարի ախորժակ։ Դավիթ ջան, կմիանաս մեզ։ Ինչ լավ է, որ Երևանում եմ ապրում, թե չէ օրը մի 3 կիլո կավելանար ինձ մոտ, այնքան համեղ է։ Ինչից սկսենք։ Ինչից սկսենք։ Ինչն է աչքով անում։ Ամեն ինչը։ Ամեն ինչը աչքով անում, դե ամեն ինչից կարելի է սկսել։ Նախ խմելու բան, մեր այսա տեսակ, որ ասում էի բաների մեջ։ Չէ, ես երևի պետ այսրանից սկսեմ, հա։ Սա է, չէ՞ համար։ Սնկով հարիսան, ճիշտ է, սնկով հարիսան կարող եք փորձել տարբեր թոփինգներով, հա, որ կարողանա փորձի տարբեր բաներից։ Հանճարեղ։ Իսկականից լավն է, չէ՞։ Շատ համով է։ Այս սնկից էլ անպայման կփորձեք բանով։ Ինչը մսա, ինչի հետ եմ էլի ասում։ Վարդա, ես հասկանում եմ, որ դուք շատ զբաղված եք, բայց մենք արդեն պիտի մեկնենք Երևան, շնորհակալություն, շատ համեղ էր, բայց այդ բանանը, դեսերտը այդպես է չկերանք։ Մոռացել եմ, հիմա մի րոպե։ Ձեր փրի բանան է։ Կարող եմ տանել այսպես Երևան, մյուս գալուց այս ամենը կվերադարձնեմ։ Համեցեք, կարող եք հիշատակել պահել։
Շնորհակալություն, ցտեսություն։ Ձեզ շնորհակալություն, հաջողություն։ Ապրեք հիմա կամ երազեք, եթե արդեն երազանքների մասը արել եք, հիմա ուղղակի ապրեք ու գործեք։ Ցտեսություն։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի փրկությունը ապակենտրոնացումն է։ Տեսնում եք, որ Երևանից դուրս էլ կյանք կա։ Դիմադրենք հարցին միասին։